Դա արա փոխվել է, հիմա վաղը ես էլ լինեմ իշխանության ղեկավար, ես էլ իմ ձևով կանեմ։ Իհարկե, բա ես որ դեբիլ չեմ, բա պիտի հարստանամ, տուն ունենամ, բա ի՞նչ պիտի անեմ, պիտի նորմալ ապրեմ։ Էդի մինիմում պիտի դու դեբիլ լինես, որ ասենք, ասես բան, այն Ուրուգվայի պրեզիդենտի պես, այն որ իրա հիշում ես, Մուխիկոն, որը որ սա տալիս էր պետք։ Դեբիլ չենք, բա ես չեմ ուզի իմ երեխեն մտ լավ 200 հազարանոց ջիպ քշի, հա՞։ Թե չեմ ուզի մտ 1 միլիոննոց տուն ունենամ Եվրոպան։ Նախ երկրորդ օրը ունենալու եմ, ինձ ընտրեք, ժողովուրդ ջան, ես դնում եմ։ Խոսք եմ տալի, երկու հատ լավ վիլա եմ առնելու։ Էլ չխոսամ, քաղաքում ամենավերջի լավ ավտոն իմն ա լինելու ու ամենալավ համարներով։ Երեխեքս էլ սենց օտիդո, Անգլիաներով, Ֆրանսիաներով պիտի ֆռան ապրեն, ես էլ այսենց 100-նոց այդ մաշկով մտնեմ լյուբոյ ռեստորան աշխարհի ամենաթանկ շամպայնը խմեմ գամ։ Չեսնի ասում եմ, ախպեր, տես չեսնի ասողին ընտրում են։ Դրա համար ինձ ընտրեք, ժող ջան։ Իրանց էլ ձեռ չեմ տա, կասեմ, ախպեր, ինչ կերել եք, վայել եք, էլի արա սուս, կերել եք, ապրեք ձեր համար։ Սխալ եմ ասում։ Всё, դրա համար ինձ կընտրեք, ժող ջան։